Եւ ինչ որ առումով էպիկ դեպք 31 կոտորակ 70 ընտրական տեղամասում քվեարկության կտրոնի հափշտակության դեպք։ Այս դեպքով նույնիսկ ոստիկանները փորձեցին հետապնդել քաղաքացին հափշտակել էր ինքն իր քվեարկության կտրոնը, ոստիկանները նույնիսկ փորձեցին հետապնդել, այստեղ առանձին քննարկման առարկա իհարկե ոստիկանների պահվածքը, որտեղ երեք ոստիկաններից մեկը ակնհայտորեն փորձում էր բռնել եւ դա իր մոտ չէր ստացվում, բայց մյուս երկու ոստիկանները համայնքային ոստիկանության լեյտենանտի եւ ոստիկանության զորքերի սերժանտը ուղղակի չէին օգնում իրենց ծառայակցին եւ ավելի շատ հետաքրքրված էին նրանով, որ լրագրողները չնկարեն տեղի ունեցողը, դա շատ մտահոգիչ էր այդ երկու ոստիկանների պահվածքը, բայց դա երևի առանձին քննարկման առարկա է։ Հետ կապված դեպքը ինչքանով է լուրջ, որ